Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, եթերում նույնտապանն է և այսօր մենք մեր ծաղավարում զրուցելու ենք Ինտեգրալ Պետրոլիում նավթահետախուզական ընկերության գլխավոր տնօրեն Վաչագան Պետրոսյանի հետ։ Հիշեցնեմ, որ մեզ կարելի է զանգահարել հաղորդման ընթացքում Հայաստանից և ամբողջ աշխարհից պլուս 374-6035-1131 հեռախոսահամարով, իսկ ԱՄՆ-ից կարելի է զանգահարել 818-967-5321 հեռախոսահամարով։ Ողջունում եմ ձեզ, պարոն Պետրոսյան, մեր տաղավարում, և բնականաբար իմ առաջին հարցը հետևյալն է, որ որքան էլ զարմանալի է, մենք ունենք հայկական նավթահետախուզական ընկերություն։ Ինչպես եղավ, որ դուք որոշեցիք նման ընկերություն ստեղծել և երբ? Շնորհակալություն ինձ հրավիրելու համար, շատ շնորհակալ եմ։ Դե պատմեմ, մի փոքր պետք է պատմվի, ես մենք ծագումով Արցախից ենք և ես ուզում էի Արցախում մի օգնություն անել։ Ես ծնվել եմ Թիֆլիսում և մեր ընտանիքը արդեն Թիֆլիսեցի էր, բայց 2000 թվականին, երբ որ ճանապարհը արդեն կառուցվեց և հնարավորություն եղավ գնալ Արցախ, ես երևի այդ առաջիններից էի, որ մեքենայով արդեն լավ ճանապարհով կարողացանք հասնել այնտեղ, և պայմանավորվեցինք այնտեղ մի հետաքրքիր ծրագրի համար, որ Արցախում դնել կառուցել նավթա վերամշակման մի գործարան, որը նոր տեխնոլոգիայով պետք է լիներ, և հետաքրքիրը նա էր, որ այդ գործարանը պետք է մոդուլային տիպի լիներ, այսինքն մեկ մոդուլ, երկու մոդուլը երկու անգամ ավել, երեք մոդուլ երեք անգամ ավել կարող է վերամշակել, փաստորեն այդպիսի մի նոր տեխնոլոգիա էր, և այդ տեխնոլոգիայի հեղինակը իմ գործընկերն էր, որի հետ միասին մենք ստեղծեցինք և ցանկանում էինք ստեղծել այդ գործարանը Արցախում։ Միտքը նրանում էր, որ մենք անելով և կառուցելով այդպիսի մի գործարան, բերեինք Հայաստան հումքը, նավթային հումքը և այդ հումքը վերամշակեինք և ստանայինք մեզ համար շատ պետքական բոլոր ֆրակցիաները, և բենզինը, և կերոսինը, և դիզելային վառելիքը, ինչպես նաև մազութը, որը որ շատ պետքական է, և կարելի ես մեր պոստերը, որ կան, տղաները, որ կանգնած են իրենց տակացնելու համար, շատ ավելի լավ է մազութը տարվի, և ավելի դժվար է վարվում, չի պայթում և այլ են, այսինքն ինչ-որ անվտանգության այդ մի քիչ ավելի լավ է, քան ուրիշ վարելիքներ։ Բացի դրանից շատ կարևոր էր, որ ստեղծված տեխնոլոգիան դանորույթ էր և նոու-հաու լինելով… Իսկ ով էր այդ տեխնոլոգիայի հեղինակը? Ծատուրյան Լեոնիդ Նիկոլայևիչ։ Այսինքն ևս ձեր ընկերության մասնակիցներից է։ Այո, մենք երկուսով եկանք և ուզում ենք դա անել հենց Արցախում, որովհետև շատ փոքր են մոդուլները և շատ ավելի կոմպակտ գործարան պետք է ստացվեր, հետո գիտեք նավթի վերամշակումը Հայաստանում, ընդհանրապես աշխարհում հիմա կենտրոնացված է մեծ գործարաններում, որտեղ գալիս են նավթամուղերը, և մեծ գումարներ արժի այդ ամբողջ գործարանը կառուցել։ Իսկ մենք բաժանեցինք ինքը պրոցեսը էտապների և կարողացանք ստեղծել փոքրիկ այդպիսի գործարանների իդեյա, գաղափարը, որով կարելի էր այդ բիզնեսը դարձնել միջին, ոչ թե խոշոր, այլ միջին։ Բացի դրանից, քանի որ Հայաստանը պատերազմական վիճակի մեջ է շարունակում մնալ, մանավանդ Արցախը, մենք մտածում էինք, որ դա սխալ կլինի մեկը կառուցել և թիրախ սարկել զինվորական բանը վայենի պատերազմական գործողությունների համար, այո, շատ մեծ պրոբլեմ կարող էր դառնալ։ Դրա համար այդպիսի մի նոր առաջարկ էր, մենք գնացինք Արցախ, ընդեղ հանդիպեցինք և վարչապետին, շատ գործունյա և ցանկացող աշխատելու
վարչապետը Անուշավան Դանելյանն էր եւ ինքը տարավ մեզ եւ հանդիպացրեց Արկադի Ղուկասյանի հետ, պրեզիդենտի հետ, Արցախի պրեզիդենտի, եւ իրենց հետ մենք պայմանավորվեցինք, որ մի գործ պետք է ստեղծվի, որը պետք է տա պետության հնարավորություն վաճառելու իրենց մոտ նավթամթերքը, բայց բերվի այդ նավթը էլի պետության կողմից։ Պաստորեն մի գործարան է, որը պետք է բերած պետության բերած նավթը վերամշակեր եւ մշակած ապրանքը էլի նորից տար պետությանը եւ պետությունը վաճառեր։ Եվ այդպես մենք կարող էինք հայերի համար աշխարհում, որտեղ որ ապրում են եւ որտեղ որ նավթի արդեն հանքավայրեր կան, Իրաք, Սիրիա, ես չգիտեմ, արաբական երկրներ, Իրան, ցանկացած Ռուսաստան, Ամերիկա եւ այլն, ամենտեղ հայեր կան, էլի։ Եվ իրենց համար ստեղծվի մի գործ, որը հնարավոր էր դարձնել, որով հնարավոր էր դարձնել վերամշակումը արդեն միջին գործ։ Եվ դա կդառնար մի ինչ որ նոր ցանց, որի օգնությամբ մենք համ այնտեղ կօգնենք, համ այստեղ։ Ինչպես էիք պատրաստվում տեղափոխել նավթը Հայաստան։ Նավթը պետք է բերվեր, դու գիտեք, քանի որ դա փոքր էր, հնարավոր էր նույնիսկ ավտոներով բերել, թրակերով, բեռնատարներով։ Մենք այդպես էլ արեցինք եւ երկու շաբաթում սարքեցինք այդ գործարանը։ Նու գրեթե վերջնական սարքեցինք, մոդուլները տեղադրեցինք եւ պարզվեց, որ Արկադի Ղուկասյանը դե ասաց, որ մենք կարող ենք բերել նավթը Իրանից, և պաստորեն չկարողանալով այդ խոստումը կատարել, մեզ բերեց այն վիճակի մեջ, որ մենք պետք է մի բան անեինք ինքնուրույն։ Դե ոնց, նավթի գործարան, նավթի վերամշակման գործարան ես կառուցում, չես կարող Ծիրանի հյութ սարքես այնտեղ, հասկանում եք։ Դա չի փոխվի, ուրեմն պետք է նավթ բերես։ Մենք բերեցինք նավթը շատ դժվարությամբ Իրաքից 2002 թվականին, իսկ 2003 թվականի մարտի 1-ից սկսվեց բուրը պուստինի, այդ բանը, ոնց էր, հայերեն չգիտեմ ոնց ասեմ, դա անապատի փոթորիկ օպերացիան, դուք նկատի ունեք ամերիկյան այդ զինված ամերիկյան պատերազմը Իրաքում, եւ դրանով փաստորեն դա կտրվեց, եւ մենք չէինք կարող այլևս նավթ բերել, ասենք Վրաստանից բերենք, թե Ադրբեջանից, ամհնար է շատ հեռու եւ մինչեւ Արցախ բերելը, եւ շատ կթանգանար։ Դրա համար որոշեցինք, որ լավ, չկա, գոնը գտնենք նավթը այստեղ։ Այդտեղ ես դրանից առաջ իմ ինտերվյուների մեջ, հարցազրույցերի մեջ ասել եմ, որ ինձ հետ հանդիպեց մի մարդ, որը երկար ժամանակ նավթի և գազի որոնումներ էր կատարում աշխարհում, և ինքը Թուրքմենիայի Կարակումներում գազը ինքն էր գտնողներից մեկը։ Եվ պաստորեն այնտեղ մոտ 2 տրիլիոն կուբոմետր բանը քարակուս, չէ, բանը խորանարդ մետր գազ կար, 2 տրիլիոն։ Եվ դա է հիմա, որ Թուրքմենիան վաճառում է Ռուսաստանին, Ռուսաստանը այսուհետ վաճառում է ուրիշ սպառողներին։ Նաև կար, նաև ինքը աշխատեց Ալժիրում, և դուք գիտեք, որ այսօր Ռուսաստանի Գազպրոմի միակ լուրջ կոնկուրենտը արևմտյան Եվրոպայում հենց Ալժիրն է, և Ալժիրում էլ գտան 1.8 տրիլիոն խորանարդ մետր գազ և նավթ։ Այսինքն, այդ մարդը բավականին փորձառու էր և հայ էր, արցախցի հայ էր, և ինքը ցանկանում էր, որ Արցախում գտնվեր, եվս գտնվեր նավթ կամ գազ, կամ երկուսը միասին, և մենք ձեր-ձերի տվեցինք, ես համաձայնեցի իր հետ, և իր անունը Կագրամանը Ֆյուրի Ռուբենովիչը, ինքը ինձ համոզեց, որ դա կարող է հետաքրքիր մի գործ դառնա, դրա համար ես զբաղվեցի դրանում, համոզվելով և հավատալով, բացի դրանից, ես ինքս էի ցանկանում շատ մեկերտեսար գտնենք, որովհետև սա շատ հետաքրքիր բան էր։ Ուզում եմ ասել մեր ուկնդիրներին, որ մենք դա անում էինք միայն մեր անձնական գումարներով, պաստորեն մենք ուղղակի օգնում էինք պետության այդպիսի մի մեծ ահռելի գործը ոնց որ բարձրացնել։
Դե երևի դրան գումարվում է նաև այն, որ ասենք հյուսիսային Արցախից մի 50 կիլոմետր, 60 կիլոմետր շրջակայքում, այնտեղ նավթահորեր կային։ Նավթալան, այո, նավթալանը կողքն էր, և զարմանալի է, որ մեր քաղաքական ղեկավարությունը պատերազմի ժամանակ այդպիսի խնդիր չդերեց մեր զինվորականների առաջ, որ վերցներ այդ տերիտորիաները, որտեղ որ շատ կարևոր էր, և մեր անվտանգությունը, էներգետիկ, ինչ-որ չափով կարող էր ապահովվեր, բայց դա չէր արվել այդ ժամանակ, դա պետք է քաղաքական մարդիկ խնդիրը դնեին մեր ռազմական ուժերի դեմ, այդպիսի խնդիր չէր դրված։ Դե մենք էլ արեցինք այն, ինչ որ մենք կարողացանք, ցանկացանք այդ գործը անել և սկսեցինք, մեզ տվեցին 2004 թվականի ապրիլին մենք ստացանք առաջին Արցախում նավթի և գազի որոնողական լիցենզիան։ Դա պատմական բան էր, որ այնտեղ երբեք նավթ չեն մանեկել, որովհետև ամբողջ Ադրբեջանը նավթ էր և հայկական ավտոնոմիայում իրենք չէին ուզում մանգալ որևէ բան, որ ինչ-որ ձևով նպաստեին, որ լավ լիներ ընտեղ։ Դե, կարող եմ ասել, որ մենք որոշապով հաջողեցինք, որովհետև կատարելով որոշ ծրագիր, որը որ մենք համաձայնեցրել էինք կառավարության հետ, աշխատանքային ծրագիր, մենք գտանք մի նավթի հեռանկարային տարածք, նավթային տարածք, և այդ տարածքը գտնվում էր Մարտակերտի շրջանում, բուն ԷՆԿՕ-ի դեր, այն հին փոքրիկ Արցախի տերիտորիայում, այսինքն ընդհանրապես խոսք չկար, էլի որևէ դժվարություններ չպտի լիներ Ադրբեջանի հետ կամ բան, և պաստորեն այդ բուն նույնիսկ սովետական ժամանակվա Արցախի փոքրիկ տեղը, ընդեղ կար նավթը, և մենք որոշեցինք, որ ընդեղ սկսենք… Այսինքն դուք արեցիք հորատավան աշխատանքներ այդ վայրում։ Մենք արեցինք ընդհանրապես հետախուզական աշխատանքներ, որի մեջ նաև մտնում էր 35 հորատանցքեր փոքրիկ, ոչ շատ խորը, այդ հորատանցքերը անում էինք դրա համար, որ միջավայրի տակից կարողանայինք վերցնել նմուշները, և այդ նմուշները տալ քիմիկական հետազոտությունների, և դա կա գեոքիմիակա, այդպիսի մի գիտություն կա, որով օգնում են, որ որտեղ է գտնվում կամ որտեղ։ Մարտակերտի շրջանում ավելի կոնկրետ կարող եք վայրը նշել, կամ գյուղը, կամ սահմանին… Մարտակերտից դեպի շփման գիծը։ Այո, հասկանում։ Այդ տարածքում, այո։ Եվ մենք գտանք, մենք տվեցինք այդ ամբողջ տարածքները, բաները տվեցինք պետությանը, կառավարությանը այն ժամանակ, բայց զարմանալի մի բան ստացվեց, որ իրենք էլ որոշեցին, որ քանի որ նավթ կա, ավելի լավ է, որ դա դրան տիրեր ինչ-որ տիրեն մարդիկ, ում որ իրենք ճանաչում են ավելի լավ, և ես չհասկացա, մի կախարդական փայտիկի օգնությամբ պարզվեց, որ այդ տերիտորիաները, այդ տարածքները այլևս մերը չեն։ Ձերը եղել էին իրենք։ Իհարկե, որովհետև այն գլխից, ամենահասկզբից, երբ որ դու տալիս ես դիմումը, դու նշում ես այն տարածքը, որտեղ դու պետք է ման գաս։ Դու չես կարող ասես, դու ինձ լիցենզիա։ Լիցենզիան տալիս են ես ինչ տարածքում հետազոտություններ կատարելու համար։ Այդ տարածքը և դրա քարտեզը տրվում է միասին դիմումի հետ, թե որտեղ եմ ուզում ես ման գա։ Բայց արդյոք դա նշանակում է, ես ուզում եմ իրավաբանական կողմնել հասկանամ, հետո առաջանցնենք, որ այդ լիցենզիան նշանակում է, որ եթե դուք ընդեղ նավթ կտաք կամ գազ կտաք, ապա այդ տարածքը, այդ տերիտորիան ավտոմատ դառնում է ձեզ, գոնե նավթահորի շրջակայք, հա՞։ Ուրեմն լիցենզիան սկզբից տրվում է հետազոտությունների համար, դու վերցնում ես մեծ տարածք, և այդ մեծ տարածքում սկսում ես ման գալ, դու կարող ես ստեղ փոքրիկ տեղ գտնես, ստեղ փոքրիկ տեղ գտնես, ստեղ կարող ես ինչ-որ բան գտնես, որը հեռանկարային է, բայց դա այդ ընդհանուր տարածքը հետազոտելու ընթացքում դու կարող ես անես։ Դրա համար այդ տերիտորիաները, որոնք մենք, տարածքները, որոնք մենք որպես հեռանկարային ենք
պատկերացնում, այդ տարածքները արդեն մենք ենք որոշում, թե գիտական, թե ինչ-որ մեթոդներով հետախուզություն անելով, դրանք սեյսմա հետախուզական աշխատանքներ, գեոքիմիկական աշխատանքներ, կա նույնիսկ միկրոբիոլոգիայի, միկրոկենսաբանական, այսինքն մեծ շատ մեծ չի տարբերություն, բայց մի քանի մեթոդով պետք է ման գաս, այդ մեթոդները ցույց են տալիս, որտեղ հաստատ չկա, այդ չկաները դու հանում ես մեջտեղից, և այն ինչ-որ կարող է պատահի, դա մնում է, մեկով այսքաննա, մյուսով այսքաննա, մյուսով այսքաննա, վերջը նայում ես, որը որ հատվում է, այդ ամենափոքր տեղը 3-4 մեթոդով արդեն կարող ես վստահ լինես, որ գոնե այդ 3 մեթոդը ցույց են տալիս, որ այնտեղ նավթային կամ գազային հանքավայր կա, կամ ինչ-որ, այո, հանք կա։ Շարունակեք, խնդրեմ, հետո։ Դե, պաստորեն, որ տեսանք, որ այդպիսի բաներ հնարավոր են նույնիսկ այդքան լուրջ գործի համար, դա շատ տգեղ էր էլի, ու մենք ուղակի որոշեցինք այլևս այնտեղ չաշխատել։ Ես ներողություն եմ խնդրում, ես ուզում եմ, որ մենք հիմա դուրս ենք կարճատև գովազդային դաթարի, որից հետո կշարունակենք մեր զրույցը, նավթահետախուզական ընկերության տնորեն Վաճագան Պետրոսյանի հետ։ Սիրելի բարեկամներ, հիշեցնեմ, որ դուք դիտում եք Նորանտապանը և մենք զրուցում ենք նավթահետախուզական ինտեգրալ պետրոլիում ընկերության գլխավոր տնօրեն Վաճագան Պետրոսյանի հետ։ Պարոն Պետրոսյան, դուք ասացիք, որ պաստորեն Արցախում դուք հայտնաբերեցիք նավթի հանքեր կամ գրեթե համոզված եք, որ կա։ Որևէ հորատման աշխատանքներ եւ այլն չեն եղել, պարզապես դուք գիտեք վայր, որը որ ուրեմն ամենայն հավանականությամբ պարունակում է այսպես որոշակի, այո, խնդրեմ։ Ուրեմն, քանի որ այդ տարածքը, որը որ մենք համարեցինք հեռանկարային, գտնվում էր շփման գծի մոտ, բավականին մոտիկ, մենք մտածում էինք, որ այնտեղ անել սեյսմահետախուզական աշխատանքներ դժվար է։ Սեյսմահետախուզական աշխատանքները շատ ձայնավոր բաներ են, շատ աղմկոտ են, և կարող է ինչ-որ ուրիշ կողմը մտածի, որ կռիվա սկսվե կամ ինչ-որ բան։ Եվ դա նկատի ունենալով մենք պատրաստ էինք և սկսեցինք հորատում։ Ես ասեմ ձեզ, որ սա հեռանկարային ռեսուրսը մենք հաշվեցինք, ուրեմն ես ձեզ պետք է բացատրեմ, որ երբ որ հետախուզական աշխատանքներ են կատարվում, երկրաբանական հետախուզական աշխատանքներ, կա ռեսուրսը, իսկ կա արդեն պաշարը, պաշարը դա ոնց որ դեպոզիտ է բանկում, այսինքն դու գիտես մի այդքան կա, բայց ռեսուրսը դա այն է, որ դու մտածում ես, որ պետք որ լինի, և կարող ես թեորիապես ապացուցես։ Դա ուզում էի, քանի որ դրա մասին խոսքը եղավ, ուզում եմ ասել, որ քանի որ Արցախում շատ քիչ էր ուսումնասիրված տերիտորիան, դա ռեսուրսներն էին, որ մեր կարծիքով ինչ կարող էր լինել, և մենք մեծ ռիսկով սկսեցինք դրան մոտենալը։ Ընդհանրապես մի քանի մեթոդով են անում, հետո տեսնում են, համոզվում են, որ այո, այս մեթոդով էլ կա, այն մեթոդով էլ կա, որ շատ տարբեր են մեթոդները, և ասում են, այո, այստեղ մի բան կարող է լինի, այդ ժամանակ նոր դու կարող ես ռիսկ անես, որ սկսես թանգարժեք հորատողական աշխատանքներ, բայց քանի որ մենք ուզում էինք ավելի շատ, որ լիներ և գտնեինք, մենք շատ էինք ուզում, որ ստացեք։ Դու որոշեցիք այդ ռիսկին գնալ։ Այո, ես գնացի այդ ռիսկի ու ես մենակ էի դրան գնացի, ես ում դիմեցի ոչ մեկ չուզեցավ այդպիսի ռիսկի մեջ մտնել։ Իսկ մեծ գումարների մասին խոսքը։ Այո, բավական, դե հորատումը, մենք որոշեցինք, որ սկզբի համար բավականին քիչ հորատենք, 800 մետր ընդամենը, և 800 մետր, Ղարաբաղի, Արցախի մասին է խոսքը, և 800 մետրը դա այն ժամանակ այնքան այդքան էլ շատ թանկ չէր, դա նավթային հորատանցները բավականին թանկ են, էլի, սա մի քիչ ավելի էժան կլիներ, բայց միևնույնն է, մենք սկսեցինք դա, 2005 թվականին մենք հունիսին սկսեցինք հորատել, և ինձ կանգնացրեցին և ասեցին, որ չէ, գիտես, ձեր տարածքը չի, շատ ներողություն խնդրելով, իրենց վատ զգալով, ինձ դա ասեցին, պարզվեց, որ Base Metals կամպանյան վերցրեց դա իրաձերը, ես չհասկացա, ոնց եղավ դա,
Դե գիտեք ոնց, պետք էր վերցրեցին, ես արդեն չեմ էլ ուզում դրա մասին խոսել։ Այսինքն հորատավան աշխատանքները կիսատ մնացին, որովհետև… Այո, ես բերեցի ստանուկը, կանգնացրեցի, սկսեցինք անել այդ հորատելու այդ բանը, աբարուդը ոնց է, սարքավորումը, դրեցինք, սկսեցինք անել, պարզվեց, որ չի կարելի անել։ Այսինքն սեփականատերը դե ֆակտո եկավ եւ ասեց, որ պետք է… Սեփականատեր չկար, պետությունը ասաց եւ ասեց, որ քեզ դա չենք տվել։ Լավ, հասկանալի։ Լավ, ուրեմն մի բաներ գտնեմ, այն էլ չեք տվել։ Դե հիմա ինչ որ է, մենք դրանով վերջացրեցինք ընդեղ աշխատելը, չուզեցինք որևէ հարց բարձրացնել եւ մտածելով, որ կարող է Արցախին դա ինչ որ վնաստա, եւ ուղղակի թողեցինք, ինչ որ ծախսեցինք գործարանով, ամեն ինչով, ամբողջ գումարը եւ ամբողջ մեր ստեղծածը թողեցինք այնտեղ։ Ասեմ, թողեցինք, ինչ է նշանակում։ Արցախում թողեցի։ Հիմա դա ձեր սեփականությունը չի, ասենք նույն գործարանը։ Իրենք սաղ տարել, ես չգիտեմ, այնտեղ գնացի տեսա գործարանից բան չի մնացել։ Այնպես որ ինչ որտեղ տարել են, կտրել են, ինչ են արել, չգիտեմ։ Ես թողել եմ ու դուրս եկել։ Լավ։ Ասի, եթե ձեզ պետքա, ասենք, մետաղը կամ ինչ որ փայտը կամ ինչ որ բան վերցրեք։ Ես միտքն էի բերել ու կարևոր բիզնես էի ուզում անել, որ պետությունը ոտի կանգնի եւ հնարավորություն գտնեինք, որ մեկ անգամ եւս հիշեցնենք, որ թվականի մասին է խոսքը եւ այո, սա 2004-5 էր արդեն։ 2003-ին դե կանգնեց գործարանը, չկարողացանք աշխատացնել, որովհետեւ նավթը չկար։ 4-ին արդեն տվեցին մեզ լիցենզիան եւ լիցենզիան տալուց հետո փաստորեն պարզվեց, որ այնտեղը, որը որ մենք որոշել ենք, որ կա, դա արդեն մեր է չի։ Դե դրա համար մենք թողեցինք, ասենք, լավ, դուք զբաղվեք, եւ 12-15 տարի, քանի տարի անցավ, ոչ մեկ ոչ մի բան չարեց, նույնիսկ մեր հորատանցքը չշարունակեցին։ Գոնե շարունակեին, եթե գոնե այդքանը հավատային, բայց չարեցին։ Շատ վատ է, բայց այդպես է։ Բայց դա կապ չուներ… Արդեն տարօրինակ է, բայց… Նոր իշխանությունների հետ դա կապ չուներ, նոր իշխանությունների հետ ես չեմ աշխատել եւ չեմ կարող, այն Արցախի նոր իշխանությունների հետ չեմ աշխատել, դրա համար չեմ կարող որևէ բան ասել, բայց այն ժամանակ ես որոշեցի… Այն ժամանակ Փաստոր Անուշավան Դանելյան եւ Արկադի Հուկասյան… Այո, բայց ինձ թվում է, որ այդ իրանց բանով չէր դա։ Չստացվեց ու վերջ։ Երևում է ինչ որ մեկը շատ ուժեղ մարդիկ են ձեր դրել։ Բայց չարեցին, հետա վատ։ Գոնե անեին էլի, ինձ համար լավ էր, որ նավթը լիներ, արդեն գործարանն էլ կաշխատեր։ Թող իրենք անեին, ինձ համար մենակ, բայց չուզեցին։ Շատ լավ, շարունակենք, պարոն Պետրոսյան։ Այնուհետև ձեր այնուհետև ես մենք արդեն ես Ավստրալիայի քաղաքացի էի եւ վերադարձա Հայաստան, մտածելով, որ հորատենք Արցախում, տները ծախեցինք, ամեն ինչը ծախեցինք, ստեղ տուն առանք եւ եկանք Հայաստան 2005 թվականին մայիսին, հունիսին սկսեցինք հորատել Արցախում եւ հունիսի մի քանիսին, չգիտեմ, մինչեւ 10-ը արդեն կանգնացրեցին աշխատանքները եւ պաստորեն իմ Ավստրալիայից Հայաստան գալը մի անգամից կանգնեց, այլ գործ չկա, սաղ փակվեց, ամեն ինչը փակվեց, եւ շատ տարօրինակ վիճակի մեջ ընկանք, հարկավոր էր նորից կյանք սկսել այստեղ Հայաստանում, որ նույնիսկ պատրաստված չէր։ Ես մտածում էի, որ մենք պատրաստել ենք ու գնում ենք որ նավթ, արդեն… Այսինքն գործը կա, բիզնեսը կա… Այո, արդյունը հանենք եւ գործը կա, ամեն ինչը կա, բայց այդքան հեշտ ձևով ուղղակի վերցրեցին, այնտենց ես որոշեցի, որ էլ պետք չի կապնվել այդպիսի մարդկանց հետ, որոնք չեն կարողանում, էլի, իրենց երկրի հետաքրքրությունները, շահերը պաշտպանել չեն կարողանում, երևում է ինչ-որ մեկը խառնվեց, ես չգիտեմ ով։ Էտա, վերջացավ։ Դրանից հետո մենք որոշեցինք այդ մեր Կագրամանովի հետ, քանի որ Կագրամանովը երկար ժամանակ նաև Հայաստանում էր աշխատում եւ Հայաստանի նավթի եւ գազի որոնողական, Հայաստանի Հանրապետության մասին է խոսքը, Սովետական Հայաստանի հետ նորդ է, ես որ կա։ Ու ասեց, արի փորձենք այստեղ գոնե զբաղվենք։ Դե ճիշտն ասած, սա արդեն արկածա խնդրության հարց չէր, արդեն մտածեցինք ավելի լուրջ ճանենք, պատրաստվենք ոնց որ պետքն է, որովհետև շատ հեշտ է սենց դուրս հանելու վերջ։ Ասեցինք, ինչ իրավական հիմքեր կան, պարզվեց, որ Հայաստանը 97-8 թվականին ստորագրել է
միջազգային էներգետիկ խարտիա, որը մի պայմանագիր ունի իր հետ կապված, որով Հայաստանը ինչ-որ բաներ, պարտավորություններ է իր վրա ստանձնել, որ էներգետիկայի ոլորտում ինվեստիցիա անողներին, արտասահմանցիներին ինչ-որ չափով կարելի է ավելի մեծ վստահություն ներշնչել։ Դրա համար մենք որոշեցինք, որ Հայաստանի Հանրապետությունը շատ ավելի հուսալի տեղ է այդ գործերը անելու համար, քան Արցախի Հանրապետությունը, որ այնտեղ ոչ ուզում ես մի վատ բան լինի, ոչ էլ կարողաչի լինի, էլի։ Դրա համար որոշեցինք, որ 2008 թվականին, երբ որ կանադական Team Energy ընկերությունը հայտարարեց, որ դուրս է գալիս Հայաստանից և այլևս չի մանգալու նավթ ու գազ այստեղ, մենք որոշեցինք և տվեցինք դիմում, որ մենք ցանկանում ենք այստեղ աշխատել։ Պետք է ասել, որ 3-4 տարի ոչ մի բան չկար, արձագանք չկար, որովհետև նախարարությունը էներգետիկայի որոշեց, որ պետք է լինի անպայման կոնկուրս, պետք է լինի մրցույթ, և մրցույթով պետք է տրամադրվեն այդպիսի լիցենզիաներ, և այդ իսկ պատճառով մենք սպասեցինք, մինչև կառավարությունը որոշում անեց 11 թվականին, մայիսին, որ պետք է լինի նավթի և գազի որոնումների համար ուրեմն լիցենզիան, պետք է տրվի մրցույթով։ Դե մրցույթով մենք 3 տարի սպասեցինք, հիմա էլ մրցույթով, ասեցին, որ անպայման արեք։ Այդ մրցույթը հայտարարվեց նոյեմբերին 2011 թվականի և 27 դեկտեմբերին եղավ մրցույթը։ Մենք այնտեղ մեր ծրագիրը առաջադրեցինք և մեր փաստաթղթերը, և այդ փաստաթղթերով մենք անցանք, մեր դեմ էր ինչ-որ մի, այսինքն մի իրլանդական ընկերություն, որը էլ ևս ուզում էր այնտեղ աշխատել, բայց մենք շահեցինք, որովհետև այս մեր երկրաբանը բավականին հստակ ծրագիր առաջադրեց, և այդ ծրագիրը փաստորեն տվեց իր արդյունքը։ Մենք ստացանք լիցենզիան, այդ լիցենզիան 5 տարով է տրվում, և այդ լիցենզիայի օրենքով այդ լիցենզիան ունի երկու տարական երկարաձգման հնարավորություն։ Այդ երկարաձգման հնարավորությունը հենց այդ լիցենզիայի մասին օրենքի մեջ է գրված, այսինքն դա նորույթ չի, և այդ երկարաձգումը հենց նրա համար է, որ ինչ-որ բան չհասցրեցիր, ինչ-որ բան գտար, ուզում ես հիմա այնտեղ կենտրոնանաս, դրա վրա արդեն կարողանաս ժամանակ ծախսելու, միտքը նրանում է, որ դու մի բան գտնես, այսինքն նպատակը լիցենզիա տալու հետախուզական աշխատանքների, դա նավթի և գազի հայտնաբերումն է Հայաստանի Հանրապետության այս տարածքում, որը որ տրվել է մեզ։ Մեզ տրվեց երկրորդ բլոկը, որը Երևանը մեջ, որի մեջ նաև Երևանն է, ինչ-որ մի մասը Արարատյան մարզի, ինչ-որ մի մասը Կոտայքի մարզի, ինչ-որ մի մասը Արագածոտնի, Արմավիրը գրեթե ամբողջությամբ, մի փոքր Շիրակի և մի փոքր Գեղարքունիքը, կարծեմ բոլորը ասացի, Արարատ, Արագած, Արմավիր, Արագածոտն, Շիրակ, Գեղարքունիք, այո, 6-ը։ Ես առաջարկում եմ մենք կրկին դուրս գանք գովազդային դաթարի, որից հետո կշարունակենք մեր զրույցը նավթահետախուզական ընկերության տնօրինեն Վաչակ Պետրոսյանի հետ։ Սելի բարեկամներ, հիշեցնենք, որ մենք զրուցում ենք Ինտեգրալ Պետրոլիում նավթահետախուզական ընկերության տնօրեն Վաչակ Պետրոսյանի հետ։ Շարունակեք, պարոն Պետրոսյան։ Գիտեք, քանի որ ընդհանրապես ցանկացած հաղորդում սահմանապակ է ժամանակով, երևի պետք է ինչ-որ հնարավորության սահմաններում համառոտ պատմել հետագա կատարելիքի հետ։ Ձեզ հետ կատարվածի մասին, այո, փաստորեն մենք 2011 թվականին դեկտեմբերին հաղթեցինք մրցույթը, և հաջորդ տարվա վերջում մի տարի սպասեցինք, որ այդ լիցենզիան մեզ տային,
Եվ մի տարի հետո մենք ստացանք այդ լիցենզիան մեր ձեռը։ Փաստորեն դեկտեմբերի 28-ին մենք ստացանք նոր արտոնագիր, արդեն երկրորդ բլոկում, որի մասին մի քիչ առաջ պատմեցի, թե որտեղ է դա գտնվում։ Եվ փաստորեն սկսեցինք աշխատել։ Այդ աշխատանքները համառոտ, ուղղակի էլ չպատմեմ, ինչեր արեցինք, ոնց արեցինք։ Մենք ունեինք ծրագիր աշխատանքային եւ պետք է սկզբից շատ խորը ուսումնասիրել, պետք է ուսումնասիրեինք այն աշխատանքների ռեզուլտատը, արդյունքները, որը որ արված էին մինչև մեզ։ Դա եւ սովետական հատվածում, սովետական ժամանակ բավականին մեծ աշխատանքներ էր կատարված, եւ այդ աշխատանքները չէին ուսումնասիրված ցենց բազմակողմանի ձևով, այսինքն համսա հասկանանք համնա, այդպիսի գործ չէր արվել, եւ փաստորեն այդ աշխատանքը մեզ էր մնացել։ Բացի դրանից 80-ական թվականներին բավականին հետաքրքիր մի ծրագիր ընձեռեց նավթային մինիստրությունը Սովետական Միության, այստեղ նավթային արդյունաբերության նախարարությունը, որը փաստորեն 10 տարվա մի ծրագիր կազմակերպեց, որի շրջանակներում արվեց եւ սեյսմահետախուզական բավականին մեծ աշխատանք բելարուսների կողմից, որ ժամանակին լավագույն աշխատողներ էին, գեոֆիզիկներ էին դրանք, եւ արեցին հորատումներ, 4 հորատում։ Իմիջայլոց այդ 4 հորատանցքի 4 հորատանցներից 3-ի տեղադրումը, այդ կետերը, որտեղ որ տեղադրել են, հենց կագրամանով ներ արել։ Եվ դրա համար փաստորեն ինձ համար հեշտ էր, որ թե ինչի այդտեղ կարող էինք իրար հասկանալ, եւ ես ավելի մոտիկ էի հենց այդ հեղինակին։ Եվ սկսեցինք, երբ որ ստացանք ամբողջ այդ տվյալները, անցած աշխատանքների տվյալները, մենք կարողացանք այդ աշխատանքները շատ ավելի լուրջ ուսումնասիրել։ Բավականին մեծ էր ծավալը, մենք չէինք սպասում դա, որ այդքան կգտնվի, որովհետև Հայաստանում շատ բան կորել էր իմիջայլոց։ Մենք գիտենք 90-ականներին ոչ մի բան չէին խնայում, բայց ինչ-որ բան մենք կարողացանք գտնել, եւ երևի մեծ մասը աշխատանքների փրկեցինք։ Այդ նույնիսկ ստեղծեցինք այդպիսի մի բան, ոնց որ գրադարան, որտեղ որ այդ փաստերը, այդ նյութերը կան։ Եվ դա արդեն ստեղծեց այն հնարավորությունը, որ հնարավոր էր արդեն հանգիստ ուսումնասիրել աշխատանքները, որոնք եղած էին, եւ հասկանալու համար, թե որն է, որ պակաս է, եւ ինչ պետք է արվի, որ այդ դոռազվետկան, ոնց որ ռուսերեն ասում են, այսինքն այդ հետախուզության շարունակությունը, այո, այո, այն չարած գործերը, որ կարողանանք որոշենք եւ անել։ Այդ ընթացքում արվեց եւ գեոքիմիկական աշխատանքներ բավականին մեծ տերիտորիայում մեր մոտ, մեր բլոկում, մեր կողմից, եւ արվեց նորագույն մեթոդով գեոֆիզիկական աշխատանք, սեյսմիկա, որը որ նոր մեթոդով էր, եւ նորից հայ գիտնական էր Ռուսաստանի Արությունով ազգանունով ակադեմիկոս, որը իր կողմից ուզեցավ իր մեթոդով այստեղ մեզ օգնություն տալ, որովհետև իր մեթոդը 90% տալիս է դրական ճշգրիտությունը, 90% է, այո։ Եվ ինքը աշխատելով ասաց, որ այստեղ գազ կա, այստեղ նավթ կա։ Եվ մենք շարունակելով մեր հետազոտությունները ավելի հստակ որոշեցինք դա։ Ես իմիջայլոց հիշեցնեմ, որ ձեր հարցին, թե ռեսուրսները եւ պաշարները, երբ որ սկսեցի բացատրել, Հայաստանում մենք կարողացանք ուրվագծել 13 տարածքներ իմ բլոկում, այդ երկրորդ բլոկում 13 տարածքներ, որոնք հեռանկարային են եւ տարբեր ձեւի ուսումնասիրվածության մակարդակով, այսինքն մենք մի քիչ ավելի շատ էր ուսումնասիրված, ավելի հստակ կարող ես ասել, ավելի քիչ, ուրեմն ավելի քիչ, բայց գլխավոր բանը այն էր, որ մենք 3 հանքավայրերի նկատմամբ 3 հեռանկարային տարածքների նկատմամբ տվեցինք արդեն հաշվետվություններ պետությանը, 2-ի նկատմամբ հաշվեցինք նույնիսկ պաշարները, ոչ թե ռեսուրսները հեռանկարը, այսինքն մենք ցույց տվեցինք, թե ինչ կա,
Եվ այդ այն ինչ որ կա եւ այն ինչ որ շատ հնարավոր է որ կա, դա հաշված է եւ տրված էր պետությանը 15 թվականի հունվարին։ Փաստորեն 5 տարի առաջ։ Այս ամի քիչ հետո 5 տարի կլինի։ 5 տարի է մեր հայերը սիրում են, ես հավանում եմ այդ խոսքը, մուկ են տշում էլի։ Այդ բանը չի կարելի անել էլի։ Պատկերացնում եք, դուք ուրեմն որոշել եք, որ կան որոշակի պաշար, նախ ձեր որոշածով այդ պաշարները մեծ էին, փոքր էին, միջին էին։ Ասեմ ձեզ, ուրեմն մեծ ու փոքր նայած ում համար է, չէ՞, միշտ դա հարաբերական խոսքեր է։ Հայաստանը այսօր ամեն տարի 2.5 միլիարդի միլիարդ խորանարդ մետրի չափ գազ է ուտում։ Այո։ Եվ ամեն անգամ ինչ որ մի պարտքի մեջ է լանգնում, մի քանի միլիոն, մի քանի 100 միլիոն, էլի նորից պարտք է մնում, հետո խոսում է, բա ոնց անի, մի քիչ լեժանացնի, մի քիչ միծևի ապրի։ Այդ մեկ։ Երկրորդն է նավթային, մեր մոտ բերվում է ամեն ինչը 100% եւ բենզինը առանձին է բերվում։ Չէ, ես հասկանալի եմ, հիմա այսպես ձևակերպեմ, հա, արդյոք եք արվա 100 տարվա մեր ներքին ռեսուրսը սպառելու համար այդ պաշարը որքան ներքին պահանջարկի սպառման։ Այսօրվա պաշար, այսօրվա պահանջարկի նկատմամբ նավթը մոտավորապես 100 տարվա բան ունենք։ Բայց այդ փոքր բանը մենք ասում ենք ցեյով, այսինքն մենք պաշարն ենք աշխատել։ Եթե մենք սկսենք աշխատել, այդ պաշարը պետք է ավելանա, չէ՞ որ հեռանկարայինը կա։ Ինչի հեռանկարայինը անպայման 0 է։ Շատ լավ։ Բայց անգամ այս պարագայում, երբ որ փոքր մասն է, դա 100 տարի կհերիքեր Հայաստանի ներքին սպառման համար։ Մենք լեզվիցս մոտավորապես մի 100 տարվա բան կա։ Շատ լավ։ Իսկ գազը մենք ինչ որ որոշել ենք 15 միլիարդ կուբամետր գազը պաշարն է, որը մենք հիմա կարող ենք ասել, որ կա։ Եթե մենք սկսենք աշխատել բանում, կարող է ավելանան ուրիշ։ Երկրաբանության մեջ ոնց է, այստեղ դու գիտես, այստեղ արդեն չգիտես։ Այդ իմացածից դեպի չիմացածը մոտիկ ես անում, այստեղ ես ցակում, հետո ավելի ինչ որ չափով մոտիկ անելով կամաց-կամաց հեռանում ես, իմացածից դեպի չիմացածն ես գնում։ Դա հետախուզական աշխատանքի բնույթ։ Հասկանալի է, եւ գազի ծավալը այդ ձեր գնահատմամբ։ Գազի ծավալները մենք հաշվեցինք մոտավորապես 15 միլիարդ կուբամետրը մենք հաշվել ենք, որպես դա ինչ է նշանակում մեր սպառման պարագայում։ Դե դուք հասկանում եք, հա, լավ, սպառման պարագայը մի 8 տարվա, 6 տարվա։ Հա, բայց դա այդ ինչ որ մենք կարողանում ենք հիմա հաշվել։ Ես հասկանում եմ, որ դա հեռանկարային փոքր մասն է, այո, մեծանում է դա։ Բայց այնուամենայնիվ դա այնպիսի ռեսուրս է, որ անգամ եթե դա լիներ ամբողջը, այո, Էլի իմաստուներ դա արդյունահանել եւ 7-8 տարի ուրեմն խնայել այդ ոչ թե մենք խնայել, մենք աշխատենք, չենք ասում որ դուրս գան հիմիկվա ներկրողները, որ դուրս գան, հակառակը իրենք էլ աշխատեն, բայց սա արդեն գործ է դառնում։ Դու գիտես որ կարող ես ինչ որ ջերմոցներ տակածնես, կարող ես ինչ որ մի բան անես, ավելացնես քո Հիմա շարունակենք գործընթացը, ինչ տեղ ունեցավ հետո։ Տեղի ունեցավ այն, որ չհասկացան, մեզ դե տեսակ, արդեն 5 տարի է կանգնած է։ Ես ամենտեղ բարձացրել եմ այդ հարցերը, ասել եմ գազը կա, եկեք գազը սկսենք վերցնել։ Ուղղակի ես երևում եմ մի քիչ միամիտ էի եւ մտածեցի, որ իմանալով որ գազ կա, կուրախանան եւ կասեն, դե արի ինչ անենք, ինչքանով վերցնենք, բան որ դուք գոնե ստեղծեք այդ արդյունաբերություն, հասկանում եք, ստեղծելու համար պետքա գոնե մի քիչ ջանք դնես, մի փոքր։ Մենակ Ավստրալիայից եկած հայ ձեռով չես կարող ամեն ինչ անես։ Դրա համար երբ որ մենք սկսեցինք, ինչի մասն է խոսքը, ես նա հստակեցնեմ։ Գազը շուկայական գինչ ունի Հայաստանը։ Եվ այդ պայմաններում, երբ որ դու գիտես, որ 165 դոլարով ստացած գազը 330 դոլարով վաճառում են մեզ։ Ուրեմն ի՞նչ նա շուկայական գինը, որ լավ ասենք սահմանից մինչև Երևան թեկուս 165 դոլար, այս չգիտեմ ով է դա որոշել, բայց երևի ինչ որ տղերքին պետք էր այդքան փող։ Բայց ես չեմ հասկանում, եթե ասենք Արմավիրում գտել եմ, Արմավիրից Արմավիր եմ տալիս, ինչքան պետք է տամ Գազպրոմի։ Եվ ի՞նչ գնով պետք է վաճառեմ։ Սպասեք, դուք պիտի տակ, այսինքն գնորդը պետք է ունի Գազպրոմը, հա՞։ Չէ, հիմա մենք ունենք ցանց, որը մոնոպոլիա է։ Այդ ցանցին պետք է տաս քո գազը եւ տանեն ցախեր։ Իմիջայլոց պետք է ասեի, որ այդ լիցենզիաները այն ամենասկզբից էլ մտադրված են, որ եթե ես մի բան գտնեմ, արդյունահանելուց
Այն ինչ որ հանում ենք, ամենաքիչը կեսը պետքա տրվի պետությանը հումքով։ Այդպիսի բան չկա, ոչ ոսկու նկատմամբ որը կա, ոչ մալիբդենի նկատմամբ որը կա, բայց լավ կլիներ իհարկե որ լիներ, բայց այն ամենը իսկ այդ որը չկա խեղդելու համար այդ գործը, երևի այտենց բան են մտածել, որ չլինի։ Հիմա մենք միևնույնն է գնացինք դրան։ Ինչի գնացինք, որովհետև ստացվեց, որ այնքան թանկ չէր այդ գործը, ինչքան կարող էր լինել, եթե զրոյից սկսենք, ոնց որ Արցախում։ Շատ լավ։ Դրա համար մենք ինչ որ բաներ գտանք արած, հասկանում եք, այդ արած գործերը շատ կարևոր են։ Դուք շարունակեցիք արածը եւ գտաք։ Հիմա խնդրում եմ, ուղղակի դուք պատմեք, թե ինչ տեղ ունեցավ դրանք։ Տեղի ունեցավ այն, որ այդ աշխատանքները շարունակելու համար եւ ընդհանրապես հորատանցքը գազի համար հորատանցք փորելու պարագայում դու պետք է նպատակը իմանաս, գազ ես ուզում, չէ հանես։ Եթե գազը հանես, ում ես տալու։ Դա պետք է այն գլխից ամենասկզբից դու պետք է որոշես եւ ունենաս պայմանագրեր։ Ում ես տալու, ինչքանով ես տալու, ոնց ես տալու, որ կարողանաս քո բիզնես պլանը գրես, որ դա ստացվի ձեռնատու։ Եթե դու ես բերում քո փողը կամ ինչ որ մեկից փող ես ներդնում, ուրեմն պետք է իմանաս այդ փողը երբ ես տալու այդ մարդուն։ Հա, ռիսկը ռիսկի հետ, բայց եթե ստացվի, երբ գտաս։ Դրա համար պետք էր այդ գնի հարցը պետք էր լուծել։ Այդ գինը ոչ ոք չլուծեց։ Ես գնացի խոսք, բանավոր խոսեցի, ոչ մեկ չուզեցավ լուրջ անդրադառնալ։ Սկսեցին ասել, որ դու գնա գթի, հանի, թող դուրս գա, նայենք, տեսնենք, նոր կասենք։ Այդ երեխայական խոսակցություն է, հասկանում եք, տես չի լինում։ Եթե դու պետքա մի քանի միլիոն դոլարի գործ անես, որ ծակես, այդ դու չես կարող ուղղակի շփրտես, որ կրկեսի ցուցահանդես անես, նայեք, տեսեք, դուրս եկավ, հետո ինչ։ Սա թույն է։ Այդ թույնը դուրս եկավ, ում թույնեց։ Հետո տանեն ինձ, գցեն բանտերը, ասեն թույնեցիր մեր երկիրը։ Իսկ եթե սա գնում է խողովակներով, ոչ մի թույն էլ չի, արդեն փակվեց, վերջացավ։ Լավ, եւ հետո։ Այո, եւ այդ պարագայում ես գնացի եւ նախարարի հետ հանդիպեցի, եւ դրանից հետո գնացի նույնիսկ Սերժ Սարգսյանի հետ կարողացա հանդիպել, որը խոստացավ ինձ օգնություն։ Օգնությունը այն եղավ, որ ինքը ինձ զանգեց Սամվել Կարապետյան անունով բարեգործ բիզնեսմենը Մոսկվայից, եւ իմ տրամադրությունը նա էր, որ ես շատ լավ մարդ է, էլի ես գնամ մի հատ իր այդ խոսեմ, շատ լավ էր, բայց իմ խոսքը գումարի ներդրման մասին չէր։ Բիզնեսը պետքա ձեռնատու դարձնես, պետք է ասես ինչքանով կվաճառես այդ գազը։ Այդ ժամանակ ձեռնատու է գնում, ես բանկ ստանում։ Իմիջալուց, եթե պետությունը ուղղակի առաջնային հետաքրքրության, то есть приоритет ունեցող ծրագրերից մեկը դարձներ նավթի եւ գազի որոնումը, Այնել մեր փողով որոնում։ Սպասեք, դուք շեղվում եք ուղղակի։ Դուք հանդիպեցիք Սամվել Կարապետյանի հետ, հետո։ Հեսա Միվարկյան, մենք կկարողանայինք շատ հեշտ ու հանգիստ նույն այս բանը, բանկ ռեկոնստրուկցիա ռազմիտիա։ Այդ բանկը, որ միջազգային բանկերից զարգացման եւ վերակառուցման բանկից եւ ուրիշ բանկերից, միջազգային բանկերից կարողանայինք եւ գումարները եւ ամեն ինչը, դա ուղղակի պետք է ճիշտ ձևով բիզնես պլանը կազմել։ Հիմա, երբ որ ես գնացի Սամվել Կարապետյանի հետ հանդիպեցի, իր կանչածու, ինքը ինձ կանչեց, հրավիրեց Մոսկվա, ես գնացի, խոսեցինք եւ ինքը ասեց, որ ես չեմ իմանում այս գործը, դա հասկանալի է, եւ ասեց, մարդ ուղարկենք, որ դուք բացատրեք, եթե դա ճիշտ է, ես ձեզ կօգնեմ։ Մարդ ուղարկածը բան էր, ռուս գեոլոգիայի մասնագետներին ուղարկեց, երկու հոգի, մենք Յուրի Կագրամանովի հետ միասին հանդիպելուց, իմիջալուց այդ ժամանակ այնտեղ նաեւ մեր հետ միասին այդ հանդիպմանը ներկա էր փոխնախարարը էներգետիկայի եւ ֆոնդերի տնօրենը, երկրաբանական ֆոնդերի ֆոնդի տնօրենը։ Ոտ այդ ժամանակ այդ մարդը, որ այդ մասնագետը, երբ որ նայեց մեր ցույց տված թղթերը, ինքը ասեց, դե դուք ունեք պատրաստ պրոյեկտ եւ փաստորեն ձեզ երկրաբաններ պետք չեն,
ձեզ պետք է ուղակի հորատանց կանել ու վերջացնել, արդեն հանել գազը։ Ասի դե դուք իրենց ասեք, որ դա այդպես է, որ իրենք ասում են կա, չկա, բան են անում, դե ինչքան կարելի է։ Դա արդեն եղավ 17 թվականին, 16 թվականին, ներողություն, 16 թվականի հոկտեմբերին։ Ու այդ ժամանակ անցավ մի ամիս և ինձ զանգ տվեց Սամվել Կարապետյան, ասեց, որ այսուհետ կարելի է խոսել, մենք համոզվեցինք, որ ամեն ինչ նորմալ է և պետք է շարունակենք աշխատանքները միասին, արի պայմանավորվենք։ Եվ դրանից հետո արդեն, երբ որ ես գնացի իր մոտ Մոսկվա, ես տեսա, որ ինքը ինձ մի առաջարկ տվեց, որը ոչ աջ, ոչ ձախ փոխվել չէր կարող, ասենք, այսքան սենց պետք է լինի, ու վերջ, ես ասեցի լավ, ես համաձայն եմ ընդհանրապես, բայց եկեք գրենք, թե ով ինչ պետք է անի և ինչ պետք է, ինչ պարտավորություններ է վերցնում իր կողմը, եթե այդ իր առաջարկածը մենք կատարենք։ Այդպիսի թուղթ չեղավ և այդ թուղթը, այդպիսի փաստաթուղթ չծնվեց, ոչ որպես պրոյեկտ, ոչ էլ ընդհանրապես եղավ, ստորագրվեց։ Եվ հետաքրքիրը, շատ հետաքրքիր էր, որ դրանից հետո այս նախարարության մարդիկ այլևս չէին ուզում խոսել իմ հետ, պակվեցին, ու չէին ուզում որևէ բան անել, ես սպասեցի 4 ամիս, ինձ ոչ ոք որևէ պատասխան չտվեց, այսինքն չկար պատասխան, դե եթե նախագահը ուղարկեց մի մարդ, ես չեմ կարող նոր մարդկանց բերեմ ես գործի մեջ, ես պետք է սպասեմ ես մարդը մի բան պատասխանի, զանգ ես տալի չի պատասխանում, գրում ես SMS-ներ ես տալիս, բան չեն պատասխանում, գնում ես նախարարի մոտ, որը ուղարկել էր իրա մոտ, ասում է, ինչ եղավ, բա չկա, չկա, վաղը կխոսենք, վաղը, ձեզ կզանգեն, ձեզ կզանգեն, տենց 4 ամիս անցավ, ես հասկացա, որ երևի թե այլևս դա չեղած գործ է, և որոշեցի, որ պետք է նախարարության հետ սկսել գրավոր հարցումները, գրություններով անել։ Եվ գրեցի այդ նույն հարցերը, որ ձեզ ասեցի, թե ինչքան կլինի գազի գինը, կարող են առնել հենց պրոմսլում, հենց այդ տեղը, կարող են առնել, կարող են գոնե ասել տրանսպորտիրով կան այդ փոխադրումը, թե ինչքան կարժենա, հասկանում եք, դրա համար այդ հարցերին ոչ ոք չի պատասխանել, դա ինչ-որ այդ հարցերին չպատասխանելով բերեցին նրան, որ ես չկարողացա այդ հորատանցքը փորել, ես գնացի, շարունակեցի աշխատանքները նավթային տարածքում, հասկանալով, որ գազը պետ չի Հայաստանին, ասցի լավ է ժամանակ նավթը, բայց արդեն ժամանակը սուղ էր, և մենք միևնույնն է, ստացանք իրենցից պատասխաններ մեր հարցերի, որ ինչքան կարժենա, իրենք պատասխանում են, դուք իրավունք ունեք երկարաձգելու ձեր լիցենզիան, դասի երևի ուզում են այդ հարցերի պատասխանները այդ 2 տարում արդեն տալելի, ոչ թե հիմա, դե ասի լավ, այդ ժամանակ մենք կտանք այդ բաները, հարցապնդումները, և բացի այդ, մենք նոյեմբերին, 17 թվականի նոյեմբերին սկսեցինք հորատումը նավթային տարածքում, և այդ հորատումը սկսեցինք և հասցրինք մինչև 550 մետր և կանգնացրինք, քանի որ մեր լիցենզիայի ժամկետը, իսկական առաջվա ժամկետը վերջացավ, կանգնեցրեցինք, տվեցինք դիմումը, որ երկարաձգեն, և դրանից հետո դիմումը ուղղակի մերժվեց գրությամբ, ոչ թե որոշումով կամ ակտով, հրամանով, որը որ պարտավոր է, էլի, որովհետև դա դիմում է, քո իրավունքի դիմում է, դիմումը պետք է մերժվի ինչ-որ որոշումով, և որոշումը պետք է ինչ-որ բաներ, որը ձեզ հետո հնարավորություն կտար այդ որոշումը բողոքարկել նաև դատարան, չկար այդ որոշումը, դե քանի որ որոշումը չկար, գրություն էր, մենք էլ գրություն գրեցինք, բայց պարզվեց, որ հետագայում պարզվեց, մենք այդ մոմենտին չգիտեինք, որ արդեն այս նախարարը իր սեփական, իր ընկերության անվան վրա դրեց այդ իր ընկերությունը, որտեղ որ ինքը մինչև նախարար լինելը գլխավոր տնօրենն էր, այդ ընկերությանը տվեց մեր լիցենզիան։ Ո՞ր նախարարի մասին է խոսքը։ Աշոտ Մանուկյան։ Աշոտ Մանուկյան շատ ինտելիգենտ, լավ, կրթված մարդ, բայց այսպիսի բան արեց, եղբայր, հիմա ես ասում եմ, եկեք այդ բանը դզեք,
որովհետև սխալ բան են արել էլ։ Շատ լավ, եւ ձեր գործողությունները հետո մեր ժամանակ արդեն ավարտվել է։ Այո, մեր գործողությունները այն էին, որ մենք ուզած չուզած, այդ դա դեռ փետրվարն էր 18 թվականի, երբ որ մենք իմացանք, որ այդ արդեն այն իրենց ֆիրմանը, կազմակերպությանը իրենք վերցրեցին նավթի լիցենզիան։ Իմ իջայլոց այդ կազմակերպությունը սեփականությունն է Սամվել Կարապետյանի, եւ որտեղ ինքը դիրեկտոր էր աշխատում, տնօրեն էր աշխատում, էլ երկը փաստորեն այդ կամպանիան Հրազդանի ջեկի ֆիլիալներից է։ Հրազդանի ջեկում էլ Աշոտ Մանուկյանը գլխավոր տնօրեն։ Փաստորեն դուք դիմեցիք դատարան։ Այո, մենք դիմեցինք վարչական դատարան, նրա համար, որ դզվի այդ հարցը, սխալվել են, հետ գա, բայց դե հասկանում էինք, որ դա այն սերժական ժամանակ էր, ասիդ երևի սա երկար գործ կդառնա։ Բայց այս հեղափոխություն էր, թե իշխանափոխություն էր, այսինքն այդ լավ իրադարձությունը, որ կատարվեց, մեզ շատ ոգևորեց, եւ մենք իսկականից մտածեցինք, որ երևի կդզվի արդեն այդ հարցը։ Զարմանալին այն է, որ մինչև այսօր, այսքան բարձրացնելով այդ հարցը, որ կա նավթուգազ եղբայր, ոչ մի նախարար… Իսկ դուք դիմել եք նոր իշխանություններին։ Այո, ես դիմել եմ եւ նախարարին Արթուր Գրիգորյանին եւ նախարար Գարեգին Բաղրամյանին, նախարար ասելով էներգետիկայի նախարար։ Եվ ինչ են ձեր պատասխանում։ Իրենք ինձ պատասխանում են այն բաները, ինչ որ այն ժամանակ են պատասխանել։ Փաստորեն մի բան եմ գրում, որ ես ասում եմ, եկեք մի հատ խոսենք իրար հետ, ոչ թե դուք ձերը ասեք ես իմը, այլ նստենք մի հատ իրար հետ խոսենք, որ լսենք իրար։ Բայց իրանք չեն ուզում, իրանք ուղղակի իրենց այդ աշխատողներին, ովքեր որ այդ գործը արել են, գլխի սարկել են, իրենց հարցնում են, ճիշտ եք արել, ասում են, հա, մենք ճիշտ ենք արել։ Իրանց տված գրությունը… Շատ լավ, պարոն Պետրոսյան, ձեր ցավոք սրտի մեր հաղորդման ժամանակը արդեն ավարտվել է, մենք սրանով պիտի սահմանափակվենք, բայց եթե հարցեր լինեն, մենք ևս մեկ անգամ ձեզ գրավիրենք հաղորդման, ավելի մանրամասն, որ սիներ կհացնեք, թե ինչ է կատարում, իսկ մենք ինքներս մեր կողմից հարցում կանենք նախարարությանը, հասկանալու համար, թե ինչու չքննարկում ձեր գործը։